24 TV-ն շարունակում է աշխատանքը։ Տաղավարում այսօր իմ հյուրն է Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը։ Բարև ձեզ, պարոն Առաքելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Վերջին մեկ օրվա ընթացքում, երկու օրվա ընթացքում Ադրբեջանը ապատեղեկատվություն է տարածում, ինչը հերքում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, իբրև թե Հայաստանը ռազմական գործողություններ է կիրառել սահմանին, նաև ԵՄ դիտորդներն են հերքել այս տեղեկությունը, և այս ամենը կատարվում է Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը համաձայնեցման, այսպես խոսակցությունների ֆոնին։ Ինչ նպատակ ունի այս ամենը, ինչ են ուզում հասնել։ Ու խաղաղության պայմանագրի այդ նախագծի համաձայնեցումը երկու կողմերը բավականին տարբեր ձևով ներկայացրեցին, եթե Նիկոլ Փաշինյանը և իր թիմը պատմական իրադարձություն որակեցին հերթական անգամ, որ վերջա խաղաղության պայմանագրի տեքստը արդեն համաձայնեցրած է, դա եթե բազմիցս առիթ ունեցել ենք խոսել, նրա մասն է, որ Նիկոլ Փաշինյանի դարձել է երազանքը, որ այդ մի հատ ստորագրություն լինի, որ էս ասի, որ ասի խաղաղության պայմանագիր է կնքել, և ակնհայտ է, որ խաղաղության պայմանագիրը չի կնքվելու, դրա մասին Ալիևն էլ է բաց հայտարարում, և հիմա այս ձևակերպումով, որ գոնե խաղաղության պայմանագրի տեքստը պատրաստ է, այդ անմտություն է, սակայն դրա ֆոնին մենք տեսանք, որ Ալիևը շարունակում է իր պահանջները Նիկոլ Փաշինյանից, հա, սահմանադրության փոփոխություն, նաև այդ ճանապարհի հարցը Սյունիքով և այլն, և այլն, և երեկվա այդ կեղծ պրովոկացիոն հաղորդագրությունները Ադրբեջանի կողմից ուղղված էին Նիկոլ Փաշինյանին, որ տես, այդ խաղաղության պայմանագրի համաձայնեցումը ամենևին խաղաղության մասին չէ, և խաղաղությունը կլինի այն ժամանակ, երբ որ բոլոր պահանջները կատարես, և եթե չկատարես, կարող է խնդիրներ լինի։ Այսինքն դա բացառապես ուղղված էր Նիկոլ Փաշինյանին, որ այնպես չէ, որ այդ պայմանագրի տեքստը համաձայնեցված է, ամեն ինչ լավ է, այն մնացած պահանջներն են, և որևիցե ակնկալիք ունենալ, որ հնարավոր է խաղաղության պայմանագիր կնքել, անմտություն է, և ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը սա բացառապես իր ներքին քարոզչության համար է օգտագործում, բայց մյուս կողմից էլ այս Ալիևի ռազմատենչ վարքագիծը ու հայտարարությունները, կարծում եմ, նաև հասարակության մոտ է արդեն այն վստահությունը ամրապնդում, որ Ադրբեջանի հետ խաղաղությունը անհնար է։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ աշխարհից մեծ այսպես արձագանք կա տարբեր կենտրոններից, կարևորագույն Եվրամիություն, ՆԱՏՕ, խոշոր պետություններն են ողջունում, նույնիսկ Ռուսաստանն ասում է, միջնորդ կարող ենք կանգնել այս բանակցություններին, ԱՄՆ-ն է ողջունում, Ֆրանսիայի նախագահի հետ էր Փաշինյանը խոսել, այսինքն կա որոշակի ճնշում այս գործընթացի վրա, կարծում եք, թե ուղղակի ողջունում են։ Այդ արարողակարգային հերթական այդ կոչերն են, այդ ողջ երկու կողմերին, եթե սենց նայում ենք, այդ տարբեր թեմաներով դա եղել է։ Հիշենք, օրինակ, նախորդ տարի այս նույն շարքը եղավ սահմանազատման պրոցեսի։ Ո՞ւր է այդ սահմանազատումը։ Այսինքն այդ սահմանազատման հանձնաժողովի տարբեր երկրներ ողջունեցին, այո, որ սահմանազատումը մեկնարկել է։ Ու վերջ։ Մենք այս մասին բարձրաձայնել ենք, որ սահմանազատումը սկսվեց և ավարտվեց Տավուշով։ Այսինքն այս մեկ տարի է, որ այդ սահմանազատումը այդ երկու ամսում հաջողացրին իրականացնել, արդեն մեկ տարի է անցնում, որևիցե այլտեղ սահմանազատում չի իրականացվել։ Բա ո՞ւր են այդ գերտերությունները, այդ որ ողջունում են։ Բա ինչի՞ չեն պարտադրում Ադրբեջանին սահմանազատումը արագ իրականացվի։ Առավել ևս, որ եթե նայում ենք տեխնիկապես, դա բավականին արագ պրոցես է, գոնե քարտեզները ասում են կա, չէ՞, այսինքն այդ հատվածը, որ կարողացան այդպես արագ իրականացնել, հիմա մնացած հատվածները, ընդ որում այդ հատվածում բավականին մեծ վեճեր կար, որտեվ որոշակի նաև ռազմական իրադարձություններ էին տեղի ունեցել 90-ականներին, իսկ սահմանի բավականին մեծ հատվածում որևիցե փոփոխություն չէր եղել, այսինքն մնացած հատվածը շատ ավելի արագ է հնարավոր անել։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը չի գնում սահմանազատման և այդ գերտերություններն էլ, միջազգային կառույցներն էլ, որ ողջունում են, հաջորդ օրը անցնում են իրենց ընթացիկ գործերին, նույնը սա է տեղի ունենալու։ Այսինքն Ադրբեջանի կողմից խաղաղության պայմանագրից հրաժարվելու և այլ պահանջներ ներկայացվելու պրոցեսին այս կոչերը որևիցե ազդեցություն չեն թողնելու։ Այսինքն դուք կարծում եք, ի վերջո չի կնքվելու այդ պայմանագիրը, չնայած որ բոլոր կետերը համաձայնեցված են։ Բաքուն նոր պահանջներ է ներկայացնելու։ Կնքվելու, Ալիևին այս խաղաղության պայմանագիրը պետք չէ, ընդհանրապես երկու մասի բաժանենք, հա, Ալիևի քաղաքականությունը՝ ներքին և արտաքին։ Արտաքին քաղաքականության մեջ Ալիևը իր գործընկերներին ցույց է տալիս որպես, հա, ժողովրդավարական, խաղաղասեր իշխանություն, առավել ևս Արևմուտքին իր տնտեսական շահի տեսանկյունից ելնելով։ Ներքին լսարանի մոտ Ալիևը շարունակում է ցույց տալ Հայաստանին որպես ագրեսոր։ Այսինքն ժողովրդին ինչ է, որտեվ մոտ 20 տարի ինչ էր տեղի ունենում Ադրբեջանի այդ բռնապետական ռեժիմը, որը ունենալով մեծ ռեսուրսներ, բայց Ադրբեջանի սոցիալ-տնտեսական վիճակը Հայաստանից շատ ավելի վատ է, բայց բյուջեի եւ համախառն ներքին արդյունքի պատիկներով ավել լինելու պարագայում, որովհետեւ միշտ եղել է այն քարոզչությունը, որ մենք ունենք թշնամի հայ դեմս Հայաստանի, դրա համար դուք վատ եք ապրում։ Հիմա Ալիևը խնդիր ունի դա շարունակելու, որովհետեւ որ գալիս է մի պահ, որ այսինքն Հայաստանից այլևս վտանգ չկա, դե հարց առաջանելու, բա ինչի են վատ ապրում այդ մարդիկ, ինչի այնտեղ բռնապետություն։ Հիմա շարունակվում է, չէ, որ Հայաստանի սահմանադրության մեջ կա այդ կետը, որը հետագայում էլի ագրեսիաների տեղիք է տալու, դրա համար մենք պետք է զինվենք, մենք պետք է պաշտպանվենք, որպեսզի Հայաստանը չհարձակվի։ Դա միշտ բռնապետական ռեժիմները իշխանությունը պահելու լավագույն ձևը արտաքին թշնամի ունենալն է։ Հետևաբար Ալիևին պետք է, որ ինքը ունենա արտաքին թշնամի ի դեմս Հայաստանի, այսինքն տեսանելի ապագայում հրաժարվել այդ գործիքից որևիցե նախադրյալ չկա։ Իսկ միջազգային հանրության մոտ, ինչպես մենք տեսել ենք տասնամյակներով Արցախյան հարցի հետ բանակցությունների ֆոնը, իհարկե կշարունակվի։ Եթե մի 20 տարի եղել էր բանակցություններ Արցախի հարցը լուծելու, հիմա որևիցե խոչընդոտ չկա, այսպես ասած, որ եւս 20-30 տարի այս թեմայով հանդիպումներ լինեն, քննարկումներ լինեն, այն աննախադեպ առաջընթացներ։ Նույն ձևով հիշենք Արցախյան մասով էլ բազմաթիվ փաստաթղթեր կային, չէ, որ արդեն պատրաստ էր, վայ ժամ առաջ հեսա ստորագրվելու էր, բայց այդպես էլ չստորագրվեց։ Հետևաբար սա էլ է այդ շարքից լինելու, որ այո կհամաձայնվեցվի, ինչ որ մի պահ հնարավոր է այս տեքստը հրապարակվի, տենց պաշտոնապես կամ ոչ պաշտոնապես, ինչ որ մի պահի էլի կարող է ինչ որ այլ ֆորմատով ինչ որ համատեղ հայտարարություն արվի, հա, այդ ցույց տալով, որ բանակցությունները գնում են, բայց մեծ հաշվով այն, որ հայ-ադրբեջանական խնդիրը կարգավորվի, տեսանելի ապագայում ես չեմ պատկերացնում։ Հատկապես երբ խոսվեց, որ համաձայնեցվել է բոլոր կետերը եւ դրան զուգահեռ իրար հերթ չտալով Հաջիևն ու Ալիևը արդեն պահանջների նոր շարքեր էին ներկայացնում։ Հաջիևն ասում էր հավելյալ փաստաթղթեր են մեզ պետք, փոխհատուցում պետք է Հայաստանը ներկայացնի, Ալիևը Զանգեզուրի միջանցքի թեման կրկին օրակարգ է բերել։ Այո, այդ փոխհատուցումը, ընդ որում Բաքվում տեղի ունեցող այդ կեղծ դատավարության ընթացքում, որը բազմիցս նշում ենք, որ ուղղված է Հայաստանի Հանրապետությանը, արդեն այդ դրվագը տեսնում են։ Այդ դատավարության ընթացքում հնչեցվել է մոտավորապես 60 միլիարդ դոլար։ Հիմա այո, արդեն Հաջիևը ասում է, որ չենք բացառում, որ նաև շատ արագ նաև միջազգային ատյաններում այդ 60 միլիարդի պահանջը կներկայացվի։ Բայց եթե միջազգային հայցերից հրաժարվում են, այդ փաստաթղթով ինչպես է դա ինքը այդ պահանջը ներկայացվում։ Չէ, հիմա ուր է հրաժարվել։ Դե եթե ստորագրվի պայմանահամաձայնագիրը, այո, պետք է հրաժարվեն իրենք։ Եթե չի ստորագրվի, բայց քանի դեռ չի ստորագրվել, հայցերից ոչ միայն չեն հրաժարվելու ադրբեջանցիները, այլ նաև նոր հայցեր ներկայացնեն։ Այսինքն սա հերթական լծակն է լինելու Նիկոլ Փաշինյանի դեմ, ու երբ որ հետ հայացք ենք գցում, այսինքն սա մոտավորապես այն կկվի պատվությունն է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այդպես է չի հասկանում, որ յուրաքանչյուր զիջում մեծացնում է հաջորդ զիջման չափը։ Այսինքն սկսած, հիշեք, այդ Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցումից, Արցախի այդ հանձնումից եւ այլն եւ այլն, հիմա շարունակվում է այդ ամեն ինչը։ Ու եթե կար ինչ-որ մի պահ, որ մենք ունեինք փոխադարձ զիջումների հնարավորություններ, այս պահին ամեն ինչ վերացել է։ Այսինքն այս պահին Ադրբեջանը ոչինչ չի կարող զիջի, որովհետև ինչ կա մենք ենք զիջել։ Այսինքն մոռացան, այն խոսում են, չէ, 31 գյուղերի տարածքներից դուրս գալ էինք պահանջում, ինչ եղավ այդ պահանջները։ Այն որ էտել էին միջազգային հանրությունը, որ մի քիչ հետ գնանք, կասեն սահմանազատման գործընթացի արդյունքում է դա։ Էլի միջազգային հանրությունը պահանջում էր Ադրբեջանին դուրս գալ այդ տարածքներից։ Չկա, էդ է մնաց սահմանազատման շրջանակում։ Հետևաբար այս անընդհատ զիջումները ունի մի նպատակ Նիկոլ Փաշինյանի մոտ, ուղղակի պահպանել իր իշխանությունը ու նաև արձանագրենք, որ այս կեղծ քարոզչությունը ներքին, այ դուք խաղաղություն չեք ուզում, հա, բոլորը խաղաղություն ուզում են, ժողովուրդն էլ է խաղաղություն ուզում, բայց խաղաղությունը խաղաղության պայմանագիր թղթի կտորից տարբերվում է։ Ու խաղաղությունը ընդհանրապես փաստաթղթերի հետ կապ չունի։ Ադրբեջանի հետ մենք 94 թվականից սկսած բազմաթիվ փաստաթղթեր ենք ունենում։ Նույն նոյեմբերի 9-ի պայմանագրի կետերը եթե խախտել ու ամեն օր Նիկոլ Փաշինյանը ու թիմը դրա մասին են խոսում։ Խախտողը Ադրբեջանն է, չէ՞։ Բայց ինչ երաշխիք, որ այդ նույն Ադրբեջանը, նույն Ալիևը չի խախտելու այս պայմանագիրը հաջորդ օրը։ Ցանկացած պայմանագիր խախտելու համար այսօր աշխարհում հազար հատ հեքիաթ կարելի է հնարել, թե ինչի խախտվեց այդ պայմանագիրը ու ոնց երեկվա այդ միջադեպերը։ Հիմա որ այս պայմանագիրը ստորագրվելուց հետո Ադրբեջանը ռազմական բախում սկսի ու այդ բախումից կես ժամ առաջ մի հատ հայտարարություն անի, որ հայերը կրակել են, այդ կասի դուք էիք սկսել, ես պաշտպանվեցի։ Հետևաբար անիմաստ է փոխանակ զբաղվեն իրական խաղաղությամբ, բանակը տնտեսությունը հզորացնելով, նաև դիվանագիտական հարաբերությունները ուժեղացնելը, որպեսզի իրական խաղաղություն լինի, որից հետո այդ թուղթը կա, չկա, դառնում է անմտություն, մենք հարևանների հետ մնացած նորմալ անվտանգային առումով գոնե ունենք խաղաղություն, չէ, թուղթ կա, իհարկե չկա։ Կամ աշխարհում այդ բոլոր երկրները քանի հատ փաստաթուղթ են խախտել, չունենալով այնուհետև իրական խաղաղություն։ Մասնավորապես պահանջներից Ալիևն ասում է, որ Հայաստանը պետք է բացի Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը, ստեղծի ապառազմականացված գոտի և ապամոնտաժի սահմանային ռազմական ենթակառուցվածքները։ Եթե Հայաստանը չկատարի այս պայմանները, Ադրբեջանը կարող է դուրս գալ խաղաղության պայմանագրից։ Ну, սա այն է, ինչի մասին բազմիցս ասվում է, ու Նիկոլ Փաշինյանի ու իր թիմը այս պարզ տրամաբանությունը չի հասկանում, որ այո, Ալիևի պահանջները անընդհատ շատանում են, ու այս պահանջները կատարելուց հետո նոր պահանջներ են անընդհատ գալու, այսինքն անընդհատ Հայաստանի նկատմամբ պահանջներ են լինելու։ Ոչ միայն երրորդ ուժ չպետք է լինի Հայաստանում, այլև նա պահանջում է, որ ապառազմականացված գոտի ստեղծվի և ապամոնտաժվի սահմանային բոլոր ռազմական ենթակառուցվածքները։ Այսինքն լրիվ Հայաստանը այսպես անպաշտպան մնա։ Այսինքն չլինի որևէ, այսինքն ուժային հնարավորություն սահմանի հսկման, ու այդ ճանապարհը, որ անընդհատ Նիկոլ Փաշինյանը դե այդ բառախաղով ինչ որ բան մանիպուլացնելու տաղանդ ունի, չէ՞, հիմա էլ որ այդ միջանցքը դարձավ, չէ, այտենց անխոչընդոտ ճանապարհ ենք տալիս, ու ստեղ էլ է մի խայտառակ պատկեր, որ ասում է մենք Ադրբեջանին ճանապարհ ենք տալի դեպի Նախիջևան, Ադրբեջանն է մեզ ճանապարհ է տալի դեպի Մեղրի։ Այդ Մեղրի ճանապարհ մենք չունենք հիմա։ Ինչների սա պետք Նախիջևանով գնա։ Սրան զուգահեռ հյուսիս-հարավն է, չէ, կառուցվում։ Հիմա սկսել են, չէ, այդ Սյունիքում որ կառուցում են։ Այսինքն Մեղրիից դեպի Երևան Սյունիքով Վայոց ձորով նոր ճանապարհներ են կառուցվելու, որը էականորեն արագացնելու ու որակյալ ճանապարհներ են դառնում։ Հիմա մեր ինչին է պետք այդ Մեղրիով ճանապարհ, Նախիջևանով ճանապարհը, որի դիմաց մենք ճանապարհ ենք տալի։ Այս ճանապարհների ապաշրջափակումը բոլորովին այլ բանի մասին էր։ Սրանով մենք պետք է երկաթգծից օգտվեինք ոչ թե Երևանից Մեղրի գնանք։ Ո՞ւմ ա պետք Երևան, այդ ինչ ապրանքաշրջանառություն կա, կամ այդ մարդիկ նստելու են Նախիջևանով գնան Մեղրի, իհարկե ոչ։ Այն ժամանակ, երբ որ քննարկվում էր, այդ ճանապարհները քննարկվում էր տարածաշրջանային, այսինքն մենք հնարավորություն էինք ունենալու Ադրբեջանի միջոցով գնացքով ապրանքափոխանակություն անենք դեպի Ռուսաստան, հաշվի առնելով Վրաստանի այդ երկաթգծի բացակայությունը, այսինքն մենք պետք է Նախիջևանով գնայինք Մեղրի, Մեղրիից հետո Ադրբեջանով Ռուսաստան բեռների տեղափոխում իրականացնենք, որը էական փոփոխություն էր լինելու տնտեսության համար։ Բայց հիմա դա էլ է դուրս եկել։ Այսինքն նայեցեք, Ադրբեջանը չունի ուղիղ կապ Նախիջևանի հետ, մենք ենք տալիս, մենք ունենք ուղիղ կապ Մեղրի հետ, մենք մեր տարածքում անիմաստ Նախիջևանով այդ չի աշխատելու։ Այսինքն արդյունքում, որ Նիկոլ Փաշինյանը մանիպուլացնում է, որ երկկողմանի է բացվում այդ ճանապարհները, այն ճանապարհի կարիքը մենք չունենք։ Այդ ճանապարհը մենք ունենք արդեն։ Եթե Ադրբեջանը Նախիջևան չի կարող գնա երրորդ երկրի ճանապարհը պետք իրան, Հայաստան Մեղրի կապը, Երևան Մեղրի կապը ուղիղ կա։ Այսինքն այս անմտություն է, որ Երասխ Նախիջևան Մեղրի երկաթգծի անհրաժեշտություն ունենք մենք։ Բայց ամեն դեպքում թուրք լրագրողների հետ հարցազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ իր համար անընդունելի է այդ միջանցք տրամաբանությունը, առհասարակ Զանգեզուրի միջանցք ասվածը, դա տարածքային պահանջ է ենթադրում, նույն արևմտյան Ադրբեջանի տրամաբանության մեջ է Ադրբեջանը սա ասում, եւ մենք ինքնիշխանության ներքո ենք այդ ճանապարհը տալու, եւ ի դեպ Իրանի նախագահը այս օրերին հեռախոսազրույց է ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ եւ շեշտել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի։ Ընդհանրապես այդ ճանապարհների, այդ տրանզիտ ճանապարհների մեջ տարբեր մեխանիզմներ կան։ Ու այն ինչ ի սկզբանե նաև սահմանված էր, հա, նոյեմբերի 9-ի փաստաթղթում, որի չկատարման արդյունքում մենք կորցրեցինք Արցախը, հիմա եկել հասել է դրան։ Այսինքն այդ անխոչընդոտ ճանապարհը, որը տրվելու է, այսինքն անցնելու են ճանապարհը մեքենաները, որը չի ստուգվում։ Ասում են ստուգվում է, բայց պարզեցված ընթացակարգերով։ Գիտեք, անընդհատ կարելի է մանիպուլացնել։ Ընդ որում մի բան էլ ասեմ։ Պարզեցված ինչ է ենթադրում։ Դրա մեջ պետք չի գտնել ինչ-որ ողբերգություն։ Աշխարհի բազմաթիվ երկրներ կան, հա, որ տենց տարանցիկ ճանապարհ։ Հիմա մենք էլ դեպի Ռուսաստան գնում ենք, մեքենաները Վրաստանի միջով են անցնում։ Այսինքն մեր սահմանին մեկ է, այսինքն հայ-վրացական, մեկ է Վրաստան-Ռուսաստան, այդ երկու սահմաններում մեքենաները կնքվում են ու ընթացքում չեն ստուգվում։ Այսինքն վերջում եթե տեսնում է, այսինքն վրաց սահմանապահը, որ Հայաստանից եկող Վրաստանի միջով անցնող մեքենան մի անգամ ստուգվել է ու կնքվել, այսինքն Վրաստանի տարածքում փաստացի անխոչընդոտ անցնում է։ Այսինքն այդտեղ ինչ որ անընդհատ քաղաքական ինքնիշխանություն, այդ հեքիաթները, որ հնարեցին այս քանի տարի այդ նոյեմբերի 9-ի կետը չկատարելու մասով, որևիցե էական խնդիր չէր առաջացնելու, եւ այդ ամեն ինչը պետք է նորմալ կազմակերպել ու գնալ դրան, բայց էլ եմ ասում, սա հարցի երկրորդական կողմն է։ Խոսքը այս տնտեսական հարցը չի, արդյոք մենք Ադրբեջանի հետ ունենում ենք խաղաղություն, թե չէ։ Այդ տարբեր ճանապարհները, որ պետք է բացվեին տարածաշրջանի, տարածաշրջանի ճանապարհների բացման մեջ կար նաև Թուրքիայի հետ սահմանի բացում, որը Թուրքիան նույնպես որևիցե քայլ չի իրականացնում։ Այսինքն գլխավոր խնդիրը թողած հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, հիմա այս ճանապարհի բացումը ընդամենը լինում է զիջումներից մեկի կատարումը։ Ու հաշվի առնելով նաև հասարակության ընկալումը, ես էլ եմ ասում, ակնհայտ է, որ այդ ճանապարհի հայկական կողմի այդ Նախիջևանով անցնելը չի օգտագործվելու։ Բայց ամեն դեպքում, եթե Հայաստանը անգամ ընդառաջ այսպես հայտարարություններ է անում, որ պարզեցված կարող եք անցնել, անխոչընդոտ կարող եք անցնել, միևնույն ժամանակ իրենց պահանջներն ավելի մեծ են այս եւ սպասելիքները այս ճանապարհից ավելի մեծ են եւ այս ապատեղեկատվությունը, այս ամեն ինչը կարծես հող նախապատրաստի ինչ որ գործողություններ սկսելու կամ վախեցնելու։ Ադրբեջանը ամեն ինչ անում է, որ ստանա ավելին, որովհետեւ տեսնում է, որ Հայաստանը ղեկավարում է մի մարդ, որը իր իշխանությունը պահելու համար պատրաստ է ցանկացած զիջումների, մարդ, ով կորցրեց Արցախը, ով Հայաստանը ուղղակի խայտառակ ինքնիշխանության ռիսկի տակ է դրել, որ կատարում է Ադրբեջանի բոլոր պահանջները, ու դրա դիմաց մենք ոչինչ չենք ստանում։ Այսինքն այս պահին չկա մի պահանջ կամ մի ակնկալիք, որ Հայաստանը ներկայացնում է, այսինքն գերիների վերադարձ, ինքնիշխան տարածքից դուրս գալ ու տարբեր որևիցե պահանջ Հայաստանը չի ներկայացնում, որ այս սրա դիմաց մենք պատրաստ ենք բանակցել եւ սա ստանալ։ Հիմա այս համաձայնագրի հետ կապված ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության գծով խորհրդական Մայք Ուոլցը նշել է, որ Հարավային Կովկասում հակամարտությունը պետք է ավարտվի, ինքը խոսել է Հաջիևի հետ, նրան ասել է, որ պահն է վերջնականապես կնքել պայմանագիրը, ազատել ձերբակալվածներին եւ տարածաշրջանը դարձնել ավելի անվտանգ ու բարգավաճ։ Նաեւ Ռուբեն Վարդանյանի փաստաբանն են դիմել Նիկոլ Փաշինյանին եւ Արարատ Միրզոյանին, հիշատակելով Ուոլցի այս հայտարարությունը։ Ինչ սպասենք, հնարավոր է առաջիկայում նման Թրամփի վարչակազմի կողմից այս հայտարարությունը, որովհետեւ տեսնում ենք, որ եւ ռուս-ուկրաինական հակամարտությունում մեծ առաջընթաց է արդեն նկատվում, իսրայելա-պաղեստինյան, այսինքն այն, որ աշխարհում կոնֆլիկտների հաղթահարման ուղղությամբ Միացյալ Նահանգների ջանքերը բավականին ակտիվացել են, հույս է ներշնչում, որ բացի այս հայտարարություններից կունենանք նաև արդյունք, բայց մյուս կողմից պետք չէ միայն այս հայտարարությունով ոգևորվել ու ասել վերջ, Ամերիկան կգա, հեսա մեզ կպաշտպանի, որովհետև նման հայտարարություններ եղավ, օրինակ Լաչինի միջանցքի փակման ժամանակ նույն Բլինկենը, ընդ որում ոչ թե Հաջիևի, այլ հենց Ալիևի մակարդակի խոսակցություն ունեցավ ու պահանջեց Լաչինի միջանցքը բացվի, դատարանի որոշումները, հետևաբար այդ հայտարարությունները, եթե չեն հաջորդում, չեն ունենում գործողություններ, հիմա հայտարարություն է, լավ, մի շաբաթ հետո այդ հայտարարությունը բոլորը մոռանում են, այսինքն թե կլինի հետևողականություն այդ հայտարարություններին, իհարկե արդյունք կլինի, որովհետև Ալիևի այս բռնապետական հոխորտանքները արդեն այնպես են լկտիացել ամբողջ աշխարհին, հա, Կարմիր խաչի, ՄԱԿ-ի միջազգային կառույցների փակման տեսանկյունից, հետևաբար Միացյալ Նահանգները միայն խիստ պատժամիջոցների կամ խիստ հնարավոր գործողությունների պարագայում է հնարավոր, որպեսզի հասնի նրան, որ Ադրբեջանը իր այս վարքագիծը նվազեցնի եւ առաջին հերթին այո գերիների վերադարձ ու նաեւ իրական խաղաղություն հաստատի։ Հիմա առաջիկայում ինչ սպասենք այս Եվրոպական խորհրդարանի բանաձևից, նաեւ ինչ հետևություն կարող են անել Ադրբեջանում կամ առհասարակ կարևորություն կտան թե ոչ։ Ցավոք Ադրբեջանը բանի տեղ չի դնում նման հայտարարությունները, բանաձևերը, որոշումները, որը որ ականատես ենք եղել Լաչինի միջանցքի փակման ժամանակ։ Իհարկե Եվրոխորհրդարանի այս բանաձևը բավականին խիստ է՝ ի տարբերություն նախկինների, բայց էլի եմ կրկնում, քանի դեռ չկան կոնկրետ գործող, այսինքն քանի դեռ Ալիևը ինչ որ մի բան չի կորցնում կամ կորցնելու վտանգի առաջ չէ, որևիցե հայտարարություն այլևս արժեք չունի։ Դեռ նշված էր պատժամիջոցներ, այս կալանավորման, այս դատավարության հետ կապ ունեցող պաշտոնյաների նկատմամբ։ Այդ որ եվրոպական մեր գործընկերները որևէ պատժամիջոց կսկսեն կիրառել, այսինքն որ Ալիևը կտեսնի կամ իր թիմը կտեսնի, որ ինչ որ վտանգի առջև են կանգնած, նրանք ինչ որ քայլեր կանեն։ Հակառակ պարագայում այս բանաձևերին որևիցե մեկը ուշադրություն չի դարձնում։ Հետո իրենք այսպես կարծիք էին հայտնում, որ հնարավորություն տրվի իրեն գնան այդ դատավարությունների մասնակցեն եւ այլն։ Սա արդյոք չի լեգիտիմացնելու այս գործընթացը։ Իհարկե, այն որ մարդիկ գերի են, պատանդ են, հա, ովքեր առևանգվել են, դա ակնհայտ է, որը նաև նույն Եվրախորհրդարանի բանաձևում է նշված, բայց մյուս կողմից, քանի դեռ չկա այս մարդկանց ազատման հնարավորություն, այդ առումով որոշակի աջակցությունը իհարկե կարևոր է, բայց սրա համեմատ եթե նոր խոսում ենք այդ Միացյալ Նահանգների հայտարարության, որտեղ այսինքն հստակ ասվում է ազատ արձակման մասին, այսինքն այդտեղ ինչ-որ արդար դատավարություններ, գործընթացների մասին խոսք անգամ չի գնում Միացյալ Նահանգների հայտարարության մեջ։ Այսինքն այդ տեսանկյունից այո, ես կարծում եմ, որ գերտերությունները, եվրոպական կառույցները կան, պետք է հստակ հայտարարեն, այս մարդիկ գերի են ու պետք է ազատ արձակվեն, որովհետև երբ որ մտնում ենք այդ դատավարության դաշտ, այդտեղ արդեն ինչ որ ներքին գործերի Ադրբեջանի կողմից միշտ դրա մասին են խոսում, որ սա մեր ներքին գործն է, այս մարդիկ հանցագործ են, պետք է պատժվեն։ Բայց դուք իսկապես իրատեսական համարում եք, որ եթե անգամ համաձայնագիրը ամեն դեպքում Ադրբեջանը կնքի խաղաղության այդ հայտարարության տեքստը, գերիների հարցը դրա հետ համատեղ լուծվի, այսինքն նա վերադարձնի այն դեպքում, երբ նա նոր պահանջներ է ներկայացնում, ասում է հակառակը, Հայաստանը պետք է համագործակցի մեզ հետ եւ այստեղից մարդկանց ուղարկի, նախագահների անուններն է տալի, որոշ մարդկանց ռազմական, այսպես կարևորագույն պաշտոններ գրաված։ Իհարկե, ելի եմ ասում, բացառում եմ այդ համաձայնագրի կնքումը, բայց նույնիսկ եթե այդ փաստաթուղթը կնքվի, դա չի նշանակում, որ ամեն ինչ ավարտվեց, այդ փաստաթուղթը կնքվեց, կդնեն մի կողմ, կշարունակենք, ասեն, հա, տենց խաղաղություն է, մենք չենք հարձակվում, բայց այդ չի նշանակում մենք խնդիր չունենք։ Նույնիսկ եթե դիվանագիտական հարաբերություններ ես հաստատում, բազմաթիվ երկրներ կան աշխարհում, որ Ռուսաստան, Ճապոնիա ունեն դիվանագիտական հարաբերություններ, բայց ինչ որ տարածքային խնդիր ունեն, չէ՞, անգամ տարածքային խնդիր ունեն։ Այսինքն այս խաբեությունն էլ պետք է հասկանանք։ Նույնիսկ եթե այս փաստաթուղթը ստորագրվում է, չի նշանակում, որ Հայաստանն ու Ադրբեջանը այլևս խնդիրներ չունեն։ Այդ փաստաթուղթը չի նշանակում, որ սենց ոչ մի հարց չի կարող քննարկվի։ Այո, Ադրբեջանը կշարունակի իր պահանջները ներկայացնել, կասի, այո, եկեք այս պահանջներս խաղաղ ճանապարհով կատարեք, հա, անընդհատ շեշտելով այդ բառը, մենք չենք ուզում հարձակվենք, խաղաղ ճանապարհով սա կատարեք, խաղաղ ճանապարհով թողեք ադրբեջանցիները վերադառնան։ Իսկն որտեղ է նշված այս փաստաթղթում, որ ադրբեջանցիները չպետք է վերադառնան։ Հետևաբար նույն գերիների հարցն էլ կտանեն էլի իրավական հարթության մեջ, կասեն այս մարդիկ, այո, մենք գերի չունենք, այս մարդիկ հանցագործություն են կատարել, դատվել են, ինչ կապ ունի սա այդ պայմանագրի հետ։ Դրա համար Հայաստանը բոլոր հնարավոր հետագա ռիսկերը, որը կարող ծագել, պետք է այս պայմանագրի մեջ ներառել։ Իսկն այս պայմանագրում ոչինչ չկա, այս պայմանագրում չկա սահմանազատումը երբ պետք է ավարտվի։ Դե դա առանձնացվել է։ Այս պայմանագրից առանձնացվեց նաև այդ ճանապարհների բացումը։ Այսինքն այս պայմանագիրը ընդամենը մի հատ այնպես որ թուղթ է, վերնը ես թվում է վերջում այս պայմանագրից մնալու է մեն վերնագիրը, որ Նիկոլ Փաշինյանը մի հատ վերնագրի տակ ստորագրի։ Հիմա բովանդակային առումով ինչ է փոխվելու, այսինքն այս համաձայնագրի մեջ այդ ինչ է գրվելու, որը ստորագրվելուց ուժի մեջ մտնելուց հետո մեր երկրի կյանքում բան է փոխվելու։ Ոչինչ։ Այսինքն մենակ մի բան հասկացանք, որ այդ հայցերի հետ կանչելն է, այսինքն բովանդակային ու ակնհայտ էր, որ այդ համաձայնագրի այդ որ 14 կետեր, քանի կետեր, այդ բովանդակային որևիցե արժեք չներկայացնող կետեր ա եղել։ Այսինքն ինչ որ տենց հռչակագրային կոչերի տեքստ է դա, որովհետև թե ինչ-որ բովանդակային հարց լիներ, դրա մասին հաստատ Նիկոլ Փաշինյանը կբարձրաձայներ ինչ-որ ձևով, չէ՞, այ այս կետի հաշվին մենք սա ենք ստանում։ Ասում եմ, ինչ որ զսպման մեխանիզմներ կա հետագա ռազմական գործողություններ դե չիրականացնելու համար երկկողմանի։ Այդ փաստաթղթերը, նման փաստաթղթերը միշտ կան, դրա համար փաստաթուղթ պետք չի, որ մի երկիրը չի հարձակվում մյուս երկրի վրա, դա ՄԱԿ-ի պարտավորություն է, բազմաթիվ պարտավորություններ կան միջազգային։ Այսինքն ասում այդ փաստաթղթի ստորագրումից հետո ի՞նչ է փոխվելու։ Թող մի հատ Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը ասեն, այդ փաստաթուղթը որ մտնում է ուժի մեջ, եթե չեն ուզում հրապարակեն, հստակ ինչ է լինելու։ Չէ, այսինքն Ադրբեջանը այդ գրաված տարածքներից դուրս է գալու, էս է արվելու, այն է արվելու, հստակ ինչ է, բացի միայն երևի ինչ է փոխվելու, փոխվելու իրանց կյանքում, որ այդ այնտեղ գրած է նաև դիվանագիտական հարաբերություններ, ինչ որ մարդիկ կգնան կդառնան Ադրբեջանում դեսպան, ես չեմ բացառում, որ հաշվի առնելով ՔՊԱ-ականների որոշ պաշտոնյաների վարքագիծը կարող է Ադրբեջանի դեսպանը Հայաստանում ՔՊԱ-ական լինի նույնիսկ։ Իսկ երբ որ այստեղից են մարդիկ դեռևս պահանջում, որ այնտեղ դատվեն, այս հայտարարությունը ինչի մասին է խոսում։ Դե այդ ուղղակի ամոթ է նման բաներ մեկնաբանել, որ ցավոք, այո, ՔՊԱ-ականների այդ քարոզչամեքենան դեռևս Բաքվի բանտում գտնվող մեր հայրենակիցների նկատմամբ շարունակում է իր սև քարոզչությունը, այսպես կոչված այդ ՔՊԱ մերձ նաև այդ փորձագետները, որոնք դրանով են սնվում, հա, այսինքն Ռուբեն Վարդյանի եւ Այսինքն իրենք եւս այդ մասին խոսել են։ Ես նկատում եմ Ալիևի պահանջը, որ օրերս ներկայացրել է։ Չէ, այդ մասով իհարկե սա էլ է լուրջ խնդիր, որ նաև չկա արձագանք, այսինքն գիտեք ինչ, երբ որ ինչ որ պահանջ է ներկայացվում ու ինչ է ասում այն օրը Արարատ Միրզոյանը, ասում է, նման բան չկա խաղաղության պայմանագրում, այսինքն հələ մի հատ է, այսինքն տես լավություն ես անում, որ խաղաղության պայմանագրում տենց կետ չեք գրել, հա, տենց մեծ-մեծ խոսում է։ Փոխանակ դրան արձագանքի արտգործնախարարությունը, որ Արցախյան հակամարտության ընթացքում որևէ հանցագործություն տեղի չի ունեցել։ Դա եղել է ինքնորոշման իրավունքի պաշտպանություն, եղել է պաշտպանություն Ադրբեջանի հարձակման արդյունքում։ Դրանից հետո միջազգային բազմաթիվ փաստաթղթերով ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո կոնֆլիկտի լուծման գործընթաց է եղել։ ԵԱՀԿ Մինսկի խումբը ֆիքսել է, որ այդտեղ եղել է կոնֆլիկտ, այսինքն այդտեղ հանցագործությունների տարր չի եղել։ Փոխանակ սրա մասին խոսա, որ պաշտպանի Հայաստանի Հանրապետությանը, տենց ասում է, դե պայմանագրում տենց բան չկա, որ այդ մարդկանց չենք վերադարձնելու։ Այսինքն ինքը չի ասում, որ այդ մարդիկ Ադրբեջանի պահանջը անհիմն է։ Այսինքն դրա մասին չի խոսում, ասում է, բայց այդ մարդկանց վերադարձնելու մասին չի ասում, է չենք տալու այդ մարդկանց։ Ասում է, այդ մարդկանց վերադարձնելու մասին պայմանագրում բան չկա գրած։ Փոխանակ էլ եմ ասում, արտգործնախարարությունը հստակ, նաև ուղղված միջազգային հանրությանը, որ ասի, այս կեղծ դատավարությունները որևիցե բան իրականության հետ կապ չունեն ու չի կարող հայ-ադրբեջանական հարաբերություններում Արցախյան հակամարտության այդ պրոցեսում սկսած 88 թվականից մինչև այսօր հանցագործության որևէ տարր լինի։ Այսինքն ամբողջ գործողությունները եղել են բացառապես ինքնապաշտպանական, տեղի ունեցան ռազմական գործողություններ ու հանցագործության որևէ նշույլ այդտեղ չկա։ Սրա մասին է, որ իշխանությունները չեն խոսում։ Եվ այս մասին գիտեն նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, բայց մենք տեսանք, որ բազմիցս նաև Արցախ են այցելել։ Այցելել են, հանդիպել են նախագահների հետ, բայց դատավարությունը մեկ ամսից ավել է տևում է եւ նոր մի քանի օրերի ընթացքում, երբ Ռուբեն Վարդանյանը հացադուլ իրականացրեց, կարծես ուշադրությունը այդ ժամանակ Ես նաև այդտեղ այդ հանցագործ բոլոր մեղադրանքների մեջ կա նաև Ռուբեն Վարդանի մասով, հա, որ այդ ապօրինի հատել է սահմանը։ Այսինքն ինչ է ստացվում, այդ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, որ գնացել են Արցախ, հիմա իրանք էլ էին ապօրինի հատել։ Երբ որ գնում են Բաքու, Ստեփանակերտ, Երևան, բայց մարդկանց նկատմամբ է թող գործ հարուցեն, եթե կարողանում են, բայց թող մարդիկ սրա մասին խոսեն, ասեն, այդ մենք էլ ենք գնացել։ Ռուբեն Վարդանը երբ որ գնացել է Արցախ, գնացել է Լաչինի միջանցքով, ոնց բոլորս, ես էլ, բազմաթիվ մարդիկ, մինչև փակվել է, որը նաև սահմանված է եղել նոյեմբերի 9-ի պայման, այսինքն Ադրբեջանը ստորագրել է, որ այդ միջանցքում ապահովում է անխոչընդոտ մուտքն ու ելքը քաղաքացիների։ Ռուբեն Վարդանը ու բազմաթիվ մարդիկ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, անխոչընդոտ անցել են այդտեղով։ Խոսենք նաև Գյումրիում ընթացող նախընտրական քարոզարշավից, դուք, ձեր կուսակցությունը ևս ունի թեկնածու, Կարեն Մալխասյանն է, ինչ սպասելիքներ ունեք, ինչ կլինի Գյումրիում։ Արդեն մի քանի օր է քարոզարշավը սկսել է, ցավոք իշխանությունը, ինչպես եւ ակնկալվում էր, հա, վարչական ռեսուրսներ, օրենքի խախտումով պաստառների փակցնել, այսինքն այս էժանագին վարքագիծը, որը տենց ամբողջ քաղաքը ողողել են, հա, այդ իրենց նկարներով, որ մարդկանց մոտ արդեն այդ չտեսությունը նաև բացասական վերաբերմունք է առաջացնում ու կեղծ խոստումներ, այսինքն այնպիսի տպավորություն է, որ այս մարդիկ տենց լուսնից իջել են Գյումրի, վայ, ես ինչ ա կատարվում, վայ, ես ոնց թե բան հեսա լուծենք, այսինքն տենց մոտավորապես ոնց որ 2 օր առաջ են եկել իշխանության այս մարդիկ, այսինքն 7 տարի բա ինչ էիք անում։ Այդ խայտառակ վիճակը Գյումրիի, որ այս քարոզարշավի ընթացքում գնում եք տենց մուննաթ եք գալի, չգիտեմ ում վրա, բա այս ով պիտի լուծեր այս հարցերը։ Այդ Բալասանյան դաշինքի հետ որ գործընկեր էիք, որ մարզպետ ունեք 7 տարի, այս չեք տեսել այս խայտառակ վիճակը, որ հիմա տենց գնացել եք, տենց զարմացած հայացքով նայում եք այս ճանապարհներին, ես իմ շենքերին, ես իմ ինչին, հեսա կգանք կլուծենք, բաց զբաղվ էիք։ Այսինքն այս խայտառակությունը, որ ՔՊ-ն այս 7 տարի ցուցաբերել է Գյումրիում, ես վստահ եմ, որ գյումրեցիները իրենց արձագանքը կտան ու ՔՊ-ն որևէ շանս չունի այնտեղ հաջողության հասնելու, եւ նաև այս 3 ամիսների ընթացքում այդ պաշտոնակատարի նշանակումը բացառապես քարոզչության ավից ինչ ա արել 3 ամիս այդ մարդը։ Գյումրին բյուջե չունի։ Այսինքն այս 3 ամիսա փոխանակ նստեին գործ անեին, Facebook-ում մենակ նկարներ անեին ու ցույց տային, որ վայ ես, վայ ես, վայ ես, այսինքն խայտառակություն է։ Հանրապետության երկրորդ քաղաքը արժանի է ունենալ նորմալ կառավարում, որտեղ ՔՊ-ն որևիցե դեր չպետք է ունենա։ Ինչպես իրենք ընդդիմադիր վարքագծով անընդհատ Գյումրիի մասին են խոսում, Հայաստանի մասին են խոսում, շատ լավ կգան կաշխատեն։ Կգան որպես ընդդիմադիր խմբակցություն Գյումրիում ՔՊ-ն։ Թող գա այդ բողոքի, ասի, վայ, էս ասֆալտը, վայ, էս ճանապարհը, որը հիմա որպես իշխանություն է ինքն իրանից բողոքում, մի փոքր բնական է, բնակչությունը իրենց քվե կտա որպես ընդդիմադիր խմբակցություն կունենա, ու կարծում եմ կհաջողվի ընդդիմադիր ուժերի հետ համագործակցության արդյունքում Գյումրիում ձևավորել նորմալ իշխանություն, որը կծառայի։ Կարծում եք կհամախմբվի ընդդիմությունը։ Դե ինչ է տեղի ունենալու, եթե որևիցե ուժ 50%-ից ավել չհավաքի, հետո հա կձևավորվի իշխանություն, Մենք այդ մասով հայտարարել ենք, որ անելու ենք առավելագույնը, որ նման իրավիճակ ստեղծվի, այսինքն ՔՊ-ն չհավաքի 50% եւ մնացած ուժերը համագործակցության արդյունքում ՔՊ-ին իշխանազրկեն, ձևավորեն իշխանություն։ Դեռ վաղ է խոսել, քանի որ հայտնի չէ, թե քաղաքացիները որ ուժերին կգործուղեն ավագանու կազմում ներկայություն ունենալու, տարբեր հնարավորություններ կան, այս պահին այդ մասին չենք խոսում, անում ենք մեր քարոզարշավը, մաքսիմում շատ քվե ստանալու, բայց նաև քաղաքացիները պետք է հստակ իմանան, որ որ ուժերն են, որոնք բացառում են ՔՊ-ի հետ համագործակցությունը, որովհետև ՔՊ-ն Գյումրիից իշխանազրկելու պրոցեսը առաջնային է, եւ նաև եթե կստացվի այնպես, որ մի քանի ուժեր կձևավորեն իշխանություն, դա էլ է բավականին արդյունավետ, որովհետև տարբեր ուժեր իրենց զսպումներով, հա, համագործակցությունով, ոչ թե մի ուժի ձեռքը չի կենտրոնանա հանրապետության երկրորդ քաղաքը, բավականին արդյունավետ կառավարվի։ Քարոզարշավը դեռ ընթանում է, հուսով եմ գյումրեցիները նաև գիտակցված որոշում կկայացնեն ու նաև շատ կարևոր է, որ առիթից օգտվելով նաև գյումրեցիներին կոչ եմ անում, անպայման գնան ընտրության, որովհետև ընտրության չգնալը նշանակում է ընտրել իշխանությանը։ Ընտրության չգնալը մարդիկ ասում են, դե հա դժգոհ ենք իշխանությունից, արհամարհում ենք, չեն գնում, չէ, գնացեք ընտրության։ 9 ուժ է մասնակցում, առնվազն մի քանի ուժեր հստակ հայտարարել են իրենց դիրքորոշումը, որ ՔՊ-ին չեն ընտրելու։ Իսկ որ ուժերն են, որ ՔՊ-ին կարող են ընտրել։ Չեմ ուզում այս պահին մեկնաբանեմ, ես կարծում եմ, որ հանրությունը դա գիտի ու նաև բոլորը պետք է այդ մասով ոչ միայն հայտարարությունով, իրենց վարքագծով, հա։ Օրինակ մենք 3 տարի է թիմ ընտրություններին մասնակցում ենք, չկա միտեղ, որ մենք ՔՊ-ին աջակցենք։ Կան ուժեր, որոնք ունեն հստակ քաղաքական ընդդիմադիր վարքագիծ, մեր համար իրենց խոսքը վստահություն է ներշնչում։ Հիմա հետևաբար մնացած ուժերն էլ թող այդ մասով իրենց դիրքորոշումը հստակ հայտնեն ու քաղաքացիները անպայման գնան ընտրության։ Էլ եմ ասում, բազմաթիվ ուժեր կան, մեկին չեք հավանում ընդդիմադիր, մյուսին ընտրեք, բայց անպայման գնացեք ընտրության, որովհետև ընտրության չգնալը ապահովում է ՔՊ-ի հաղթանակը քիչ ձայներով։ Իսկ եթե քաղաքացիները գնան ընտրության, դրանով տեր կկայնեն իրենց իշխանությանը։ Հիմա պայքարը գնում է, ասում են, իշխանության, Սարիկ Մինասյանի եւ Վարդան Ղուկասյանի միջեւ։ Չեմ կարծում, պայքարը գնում է բազմաթիվ ուժերի միջեւ, բոլորն էլ ունեն իրենց հեղինակությունը, իրենց քարոզարշավն են իրականացնում, ի վերջո քաղաքացիներն են վերջում որոշում։ Հիմա եթե ինչ որ ուժեր հնարավոր է հանրության ինչ որ մոտ մի քիչ ավելի շատ վարկանիշ ունեն, այս պահին քարոզարշավի դեռ մի 2-3 օր է անցել, հետևաբար այս պահին վաղ է դեռ ասել, որ ուժերը կունենան։ Իհարկե իշխանությունը իրենց վարչական ռեսուրսով որոշակի առավելություն ունի, բայց դա բավականին փոքր է, որովհետև առանց դրա, եմ ասում, եթե չլինի վարչական ռեսուրսի կիրառում, չլինեն այս ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումը, ՔՊ-ն կարող է նույնիսկ այդ 4%-ը չհաղթահարել։ Բայց Փաշինյանը գնաց Գյումրի անցած կիրակի եւ այդպես Գյումրու ոչ թե ապագայի մասին էր խոսվում եւ այլն, այլ խոսում էր ներկա նախկին այս խնդիրի մասին, ասում էր նախկիններն եկել են վերջին ճակատամարտը տան, թալանածը հետ բերեն եւ այլն եւ այլն, այսինքն մտահոգություններ ունեն, որ իրենց թեկնածուն կարող է չանցնել եւ Փաշինյանը ինքն էր արդեն ներկայանում, որ կարողանար այդպես Իհարկե, Փաշինյանի այդ ընդդիմադիր այդ քարոզչությունը, ես կարծում եմ արդեն ժողովուրդը հոգնել է դրանից, 7 տարի է Փաշինյանը խոսում է թալանը հետ վերադարձնելուց։ Այդ Գյումրի ընտրությունները ինչ կապ ունեն։ Չի կարելի էլի այսքան իջացնել այս քարոզչության հաշվին, նաև այս պետական կառույցների նկատմամբ վերաբերմունքը։ Ասենք մենք հələ են ջանդամ, ասում արդեն, որ ասում է, չենք զարմանում Նիկոլ Փաշինյանի այս ռետորաբանությունից։ Այսքան երկար խոսում ենք այս տարածաշրջանային խնդիրներից, չէ՞։ Հիմա աշխարհի գերտերությունները նայում են, չէ, ինչ որ են, որ փաստաթուղթ են ստանում, պայմանական, ասենք Հայաստանի ղեկավարը ինչ է խոսել, իսկին ինչից է խոսում այս մարդը։ Ի դեպ, նախընտրական քարոզարշավը դեռ չէր սկսել, բայց Փաշինյանը գնաց եւ նայում են մի հատ ինչ որ քաղաքում թիմ ընտրություն, հա, որ ամբողջ աշխարհում էլ լինում է, երկրի ղեկավարը գնացել, ասում է, պիտի թալանը հետ վերադարձվի։ Ինչ կապ ունի թիմ ընտրությունները։ Դե ասում էր ընդդիմադիր այն թեկնածուները, որոնք որ կան, այդ նպատակով են Գյումրիում առաջադրվել, ասենք այդ նպատակով են, ասենք թալանը, մի րոպե, կա այդ պրոցեսը, որ պարզ հասկանանք, դատախազությունը ապօրինի գույքով գործ է հարուցում, տալիս է դատարանին, դատարանը որոշում է, այդ գույքը անցնում է պետգույքի սեփականություն, հետո վաճառում է։ Այդտեղ Գյումրի ավագանին, Գյումրի քաղաքապետը ինչ ֆունկցիա ունի։ Ամենաչսիրած ՔՊ-ի ամենասենց պայմանական ասած թալանչի մարդը գնում է դառնում է Գյումրի քաղաքապետ։ Որևիցե ֆունկցիա չունի խոչընդոտելու դրան։ Այսինքն այս պրոցեսը թիմերի հետ կապ չունի։ Ընդհանրապես նախ Նիկոլ Փաշինյանի հետ է կապ չունի, որովհետև իրավապահ համակարգը, դատախազություն, դատարան պիտի Նիկոլ Փաշինյանից է անկախ լինի, չէ՞։ Այդ մարդիկ պիտի իրանց գործը անեն, որը չեն անում։ Թալանչիների մեծ մասը շարունակում է իր առոք-փառոք կյանքը, բոլորս տեսնում ենք Երևանի կենտրոնում մնացած տեղերը նոր ներդրումներ են անում, այն մարդիկ, ովքեր այս երկիրը թալանել են, այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ մարդկանցից ոչինչ չի վերադարձնում, այն վերադարձած գույքերը, ծավալները, այդ Range Rover-ները որ կան, պարզ թվաբանություն է, այսինքն այդ 20 տարվա թալանածը որ եղել է, որ խոսում են, հիմա 20 տարվա բյուջեի 0.1%-ն է ընդամենը վերադարձվել, պատկերացնում եք, 0.1%-ը։ Ո՞ւր է բա այդ թալանածը։ Այսինքն թալանածի մեծ մասը չի վերադարձվել ու ընդհանրապես խոսք չկա, այդ մարդիկ շարունակում են իրենց կյանքով ապրեն, երևի ավելի լավ, քան նույնիսկ իրենց իշխանության օրոք։ Իսկ մի կարևոր բան է, լավ, ժողովրդին ինչ էր ասվում, որ ժողովուրդ ջան, դուք վատ եք ապրում, որովհետև ձեզ այս մարդիկ թալանել են, հեսա թալանը բերում ենք, լավ ապրեն։ Բա որ թալանը վերադարձնում եք, ինչ եք հարկերը բարձրացնում։ Այսինքն այդ թալանը վերադարձվեր, պիտի գար բյուջե, բյուջեն շատանար, մարդիկ լավ ապրեն։ Ո՞ւր են թոշակների բարձրացումը, ո՞ւր է Գյումրիի տնակները, այդ տնակները, բա որ այդ թալանը վերադարձնում եք։ Այդ ամեն որ ասում եք, դե ամեն Range Rover-ը կարևոր է, բա ամեն Range Rover-ի, ամեն մեքենայի, ամեն մի հողակտորի են, որ Նիկոլ Փաշինյան հատիկ-հատիկ գրում է։ Բա հատիկ-հատիկ եկեք ամեն գյումրեցուն մի հատ տուն տվեք։ Ամեն հատիկի կողքը, ասեք, այս հողը վերադարձրեցինք, այդ 10 միլիոն դրամա, 20 միլիոն դրամա, որ մեզ է ասում են, դե տենց ինչի եք ընդդիմանում, այդ ամեն 20 միլիոն դրամը, այո, կարևոր է, բա ամեն 20 միլիոն դրամ հատիկի կողքը եկեք մի հատ գյումրեցու տուն տվեք, ասեք, այս 20 միլիոնը մտավ բյուջե, այս 20 միլիոնը, ժողովուրդ ջան, ձեզանից էին թալանել, դրա համար դուք տնակներում էիք ապրում։ Գնացեք այդ 20 միլիոնով մի հատ մարդու տուն առեք, տեղափոխեք, այդ տնակը քանդեք։ Այսինքն ի՞նչ է տեղի ունենում, որ այս թալանածը, որ վերադարձում է, ծառայում է իրանց պարգևավճարներին, իրանց նոր մեքենաներին, իրանց շրջագայություններին։ Ժողովուրդը չի զգում, որ այդ թալանածով իր կյանքում բան է փոխվել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։